Ողջույն, ես Աստղիկն եմ, սովորում եմ հաշվապահական հաշվառում և աուդիտ ֆակուլտետի 3-րդ կուրսում։ Ես աշխատում եմ Endel Consulting SP-ում արդեն 10 ամիս, որը իմ առաջին աշխատանքն է։ Որքան բարդ, այնքան էլ հաճելի և հետաքրքիր է հաշվապահի աշխատանքը։ Շատ եմ կարևորում ակադեմիական կրթությունը, որի շնորհիվ ունեմ գիտելիքներ, հմտություն, փորձ, որոնք կիրառում եմ աշխատավայրում։ Մի վախեցեք ռիսկի դիմելուց, օգտագործեք ձեր հնարավորությունը և ստացեք մեծ գիտելիքներ։ Փորձեք ձեզ տարբեր ոլորտներում և գտեք ձեր սրտի աշխատանքը։ Եթե դու էլ ես սիրում թվերի աշխարհը, արի ՀՊՏՀ, արի հաշվապահական։